Նեմբրասկան նահանգում հեղեղումների պատճառով ջրով ծածկվել է առնվազն երկու ռազմակայան, այդ թվում ռազմաութային ուժերի ԱՖՏ օբյեկտը, որտեղ գտնվում է զինված ուժերի ռազմավարական հրամանատարության շտաբը։ Այս մասին տեղեկացրել են ռազմական օբյեկտների մամուլի ծառայությունները։ Ներկա պահին ԱՖՏ ռազմակայանի 1/3-ը ներառյալ ռազմավարական հրամանատարության շտաբը խիստ ուժել է հեղեղումից։ Բարեբախտաբար մարդիկ և ինքնաթիռները անվնաս են, ասվում է Բելվյու քաղաքից ոչերու գտնվող ռազմական օբյեկտի թվիտրում։ Ռազմակայանում ջրով ծածկվել են մոտ 60 տներ, նման քանակությամբ շինություններ վնասվել են։ Նման պատկեր է նաև Աշլնդի ազգային գվարդիայի ռազմակայանում։ Օտարերտաբանական ծառայության տվյալներով Հյուսիսային Ամերիկայի ամենաերկար Միզուրի գետի ջրի մակարդակը կարող է բարձրանալ 14.48 սանտիմետրով, խփելով 2011-ի ռեկորդը։ Միզուրի ջրերն արդեն ողողել են Օմահա և Քանզաս Սիթի քաղաքների միջև ընկած ընդարձակ տարածքները։ Ջուրը խափանել է ցամաքային հաղորդակցությունը Նեբրասկայի Բրաունսվիլի Կուպեր ատոմակայանի հետ, մարդիկ և մթերքները այնտեղ են հասցվում ուղաթիռներով։ Տարերային աղետը արդեն 3 մարդու մահվան պատճառ է դարձել։ Փրկվել է ավելի քան 100 մարդ, ավելի քան 870-ը տարհանվել է և տեղավորվել ժամանակավոր կացության կենտրոններում։ Նեբրասկայի գյուղատնտեսական դեպարտամենտը գնահատել է անասնաբուծությանը հասցված վնասը գրեթե $400 միլիոն։ Փոխնախագահ Մայք Փենսը այցելել է Նեբրասկա, անձամբ գնահատելու աղետի մասշտաբը։ Միջին Արևմուտքի պատմության մեջ խոշոր հեղեղումներից մեկի պատճառը անցած շաբաթ 3 գործոնների համադրություններ, սրընթաց ջերմացում, ձնհալ և հզոր տեղումներ։ Տարերային աղետը վնասել է Վիսկանսինի, Քանզասի և Այովայի նահանգները, ամենամեծ վնասը այն պատճառել է Նեբրասկային։ Այնտեղ արտակարգ դրության ռեժիմ է մցվել 74 քաղաքներում և 65 օկրուգներում։ 16 գետեր դուրս են եկել ափերից, ողողելով ճանապարհները, ավերելով ավտոմայրուղիները և կամուրջները։